մասին հարցը։ Հիմնական զեկուցող ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյան, համեցեք Տիկին Սարգսյան։ Ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի պատգամավորներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկմանը ներկայացված բավական մեծ օրենսդրական փոփոխությունների փաթեթ, որը միտված է ներքին գործերի նախարարության համակարգում, թե ոստիկանների և թե փրկարար ծառայողների կրթության հայեցակարգային փոփոխությանը։ Ես նշեմ, որ այս պահի դրությամբ մենք նախարարության ենթակայության ներքո ունենք երկու ուսումնական հաստատություն, իդեմս ներքին գործերի նախարարության կրթահամալիրի, ոստիկանության կրթահամալիրի առավել հայտնի անվամբ և ճգնաժամային կառավարման պետական ակադեմիան։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս երկու ուսումնական հաստատությունները ըստ էության տարբեր ձևաչափերով են ապահովում նախարարության կողմից մշակված քաղաքականությունը թե կրթության ոլորտում և թե առհասարակ կրթական կազմակերպման գործընթացի կազմակերպական նաև ասպեկտով, ներքին գործերի նախարարության ձևավորման փաթեթի շրջանակներում ես այս դահլիճում նաև նշել եմ, որ կարիք ունենք մեկ միասնական քաղաքականության իրականացման նաև կրթության ոլորտում, և հետևապես այս երկու կրթահամալիրները պետք է միավորվեն, և նախարարության ենթակայության ներքո առաջարկվում է ձևավորել մեկ միասնական կրթահամալիր, որը կկարողանա մեկ կետից ապահովել միասնական քաղաքականություն, այն քաղաքականությունը, որը նախարարությունը կմշակի կրթության կազմակերպման և կադրերի պատրաստման մասով։ Ըստ էության կրթահամալիրը կլինի քաղաքացիական բարձրագույն ուսումնական հաստատություններին, այսպես ասեմ, հարիր շարքերը համալրող նոր կրթահամալիր, որովհետև այս պահի դրությամբ, օրինակ, ոստիկանության կրթահամալիրի դեպքում ռեկտորը հանդիսանում է ոստիկանության ծառայող, նույնը փրկարարական ակադեմիայի մասով է փրկարար ծառայող, և հետևապես ամբողջ վարչական հատվածը և նաև ղեկավար անձնակազմը կլինեն քաղաքացիական անձինք, որոնք կկարողանան արդեն ընդհանուր ազգային կրթության, այսպես ասեմ, բարեփոխումների տրամաբանության մեջ իրականացնել կրթության կազմակերպման պրոցեսը։ Իհարկե կունենանք երկու դեպարտամենտներ, որտեղ տեսչական անձնակազմ որոշակի կլինի հաշվի առնելով կարգապահական կտորի ապահովման հանգամանքը, սակայն հիմնական կառավարումը և ղեկավարումը կլինի քաղաքացիական անձանց տրամաբանության մեջ։ Նշեմ, որ անցումային ժամանակահատվածում ներքին գործերի նախարար, այսինքն լիազոր մարմնի ղեկավարը մեկ տարի ժամկետով, մինչև մեկ տարի ժամկետով կնշանակի ժամանակավոր ռեկտորի պաշտոնակատար, որին բաց և թափանցիկ մրցութային ձևաչափով կհաջորդի ռեկտորի ընտրության ընթացակարգը։ Կրթության կազմակերպման տեսանկյունից ես ասեմ, որ ցիկլային հայեցակարգային մոտեցումն է ներդրվում առայն, որ ցանկացած անձ, ով որ ցանկանում է մուտք գործել թե ոստիկանական համակարգ և թե փրկարարական համակարգ, պետք է պարտադիր ուսումնական պրոցեսով անցնի հենց այս կրթահամալիրում, ընդ որում յուրաքանչյուր հաջորդ տեղաշարժը, լինի դա ուղահայաց, լինի դա հորիզոնական, պետք է լինի կրկին վերադարձ կրթահամալիր ուսումնական որոշակի պրոցեսով անցկացնելու պայմաններում, և ապա նոր միայն դրական արդյունքների պայմաններում գործընկերները կհավակնեն նշանակվելու ոստիկանությունում կամ փրկարար ծառայությունում։ Այսինքն, ըստ էության մենք ներդնում ենք շարունակական կրթության համակարգը ոստիկանությունում և փրկարար ծառայությունում, որպեսզի միշտ ցանկացած տեղաշարժ համակարգում լինի որոշակի գիտելիքների և հմտությունների թարմացման պայմաններում։ Նշեմ, որ հիմնական մուտքային բազային կուրս ենք նախատեսելու, որի արդյունքներով է բացառապես անձը հավակնելու մուտք գործելու թե ոստիկանական համակարգ և թե նաև փրկարարական համակարգ։ Անդրադառնալով շարունակական կրթության հաջորդ կարևոր կոմպոնենտին, որը ծառայություն մուտք գործելուց հետո վերապատրաստումն է, նշեմ, որ գործող պրակտիկայում մենք ունենք 5 տարին 1 անգամ կամ 3 տարին 1 անգամ վերապատրաստման պարտադիր վերապատրաստման կանոն, որը կհամաձայնեք, որ չի կարող դինամիկ հասարակական հարաբերությունների պայմաններում անհրաժեշտ և բավարար լինել անձանց պատշաճ մակարդակի և որակի կրթություն տալու տրամաբանությանը, և ըստ էության առաջարկում է տարեկան պարտադիր վերապատրաստման համակարգ ունենալ թե ոստիկանների համար և թե նաև փրկարար ծառայողների համար։ Որոշակի փոփոխություններ նաև առաջարկել ենք փրկարար ծառայության անցման տրամաբանության մեջ։ Գիտեք, որ ներկայումս փրկարար ծառայության մասին օրենքը նախատեսում է քաղաքացիական ծառայության մրցութային ձևաչափով ծառայության անցնելու կոմպոնենտ, բայց մենք առաջարկում ենք պարեկային ծառայության օրինակով նախատեսել նախնական կրթական խողովակի միջոցով փրկարար ծառայության անցնելու համակարգի ներդրում։ Հարգելի գործընկերներ, հագիրջ թերևս փորձեցի, այսքանը շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարցերի համար հերթագրում։